Այսօր դեկտեմբերի 9-ին, Կիրակի օրը, Հայաստանում անցկացվում են ազգային ժողովի արտահերտ ընտրություններ։ Հայաստանի անկախացումից սկսած 1990 թվականից ի վեր այն լինելու է 8-րդ գումարման խորհրդարանը։ Նորանկախ Հայաստանի առաջին խորհրդարանը կոչվել է Գերագույն խորհուրդ, երկրորդից սկսած 1995 թվականից խորհրդարանը կոչվում է ազգային ժողով, և ներկայումս ընթանում են 7-րդ գումարման ազգային ժողովի ընտրությունները, որին մասնակցում են 11 կուսակցություններ և դաշինքներ։ Դրանց քվեաթերթիկների հերթական համարները որոշվել են կենտրոնական ընտրական հանձնաժողովում անցկացված վիճակահանության արդյունքներով։ Ընտրություններին մասնակցում են Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը, Քաղաքացու Որոշում Կուսակցությունը, Հայեղափոխական Դաշնակցություն Կուսակցությունը, Իմ Քայլը Դաշինքը, Լուսավոր Հայաստան Կուսակցությունը, Քրիստոնյա Ժողովրդական Վերածնունդ Կուսակցությունը, Ազգային Առաջընթաց Կուսակցությունը, Մենք Դաշինքը, Օրինաց Երկիր Կուսակցությունը, Սասնա Ծռեր Համահայկական Կուսակցությունը և Բարգավաճ Հայաստան Կուսակցությունը։ Բոլոր ընտրատարածքներում առաջադրվել են նաև մասնակից քաղաքական ուժերի ռեյտինգային թեկնածուները։ Ըստ սահմանադրության ազգային ժողովն ընտրվում է 5 տարի ժամկետով և պետք է ունենա առնվազն 101 պատգամավոր։ Քանի որ սահմանադրությունը չի նշում պատգամավորների թվի վերին շեմը, ապա ազգային ժողովում կարող է լինել 101-ից ավելի պատգամավոր։ Խորհրդարանի կեսը կազմվելու է համապետական ցուցակով, իսկ մյուս կեսը տարածքային կամ ինչպես ընդունված է ասել ռեյտինգային ցուցակով։ Պատգամավորի մանդատներ կստանան այն ուժերը, որոնք կաղթարեն նվազագույն ձայների շեմը, կուսակցությունների համար այդ շեմը 5% է, իսկ դաշինքները պետք է հավաքեն ամենաքիչը 7%։ Ըստ ոստիկանության տվյալների, ընտրողների ընդհանուր թիվն է 2.573.579 մարդ։ Ընտրությունների նախորդին Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը տարածել էր հաղորդագրություն, որի համաձայն նախընտրական շրջանում կատարված ենթադրյալ ընտրական բնույթի հանցավոր արարքների վերաբերյալ իրավապահ մարմինների ստացած ահազանգերը ստուգվել կամ ստուգվում են հետաքննության և նախաքննության մարմինների կողմից։ Մեկ դեպքի վերաբերյալ ստացված ահազանգի հիման վրա նախապատրաստված նյութերով երկու կամ ավելի անձանց ընտրակաշարք առաջարկելու փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Նախաքննության ընթացքում ձեռք բերված փաստական տվյալների հիման վրա առերևույթ ընտրակաշարք առաջարկելու կասկածանքով մեկ անձ ձերբակալվել է։ Հայտնում են նաև, որ դեկտեմբերի 9-ին քվեարկության օրը Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունում գործելու է թեժգից 51-16-03 հեռախոսահամարով։